Սպասում տեխնոջես եւ այդքան որ տեղի ակե հայերը Պակիստանում ոչ թե պրոբլեմ չունեն եւ այդ իվանտության պատճառով խնդիր չկա, խոճապեր չկա։ Շնորհակալ։ Իսկ չէ, դիմացկունության առնով նաեւ հայերը ուտող խմող նոր ասացիք կովի միս։ Ահա։ Հա, տավարի միս են ուտում, խմիչք էլ խմում է, այդ որ պրոբլեմ չկա։ Իսկ պարսիկները խմիչք չեն խմում։ Կանոր խմում են, կանոր չեն խմում։ Այդ տեղյակ չէ։ Մարդ չկա Պարսկաստանում, որ ինքը ներղա ու խոճապի մեջ չինք։ Վախեցած են։ Բոլորը վախեցած չեն, բայց մարդիկ շատեր, կարող եմ ասեմ, երևի 70%-ից ավելը երկմիտ են վախեցած։ Ես կարող եմ ասեմ։ Ուկում եք սպաս։ Ընկերուս և իր ապապային։ Գալու են մնամ ստեղ։ Երևի այդի չի դեռ։ Իսկ ընկերուին ինչ ա պատմում, այնտեղ դամից չեն թողում դուրս գան, ինչպիսի միջոցառումներ են անում։ Այնտեղ տնից կապունի մարդուն, մարդ կա, չէ, դուրս է գալի, օրինակ նախագահը կարող է ասի, չէ, տես բան չկա, ով ուզում է դուրս գա, ով չի ուզում դուրս չգա, բայց ընդհանուր մարդիկ իրանք են որոշում ինչ են անում։ Ունակ Չինաստանի նման փողոցները դատարկ են բարձր։ Չէ, տես բան չկա, չէ։ Մետրոներ բան որ բոլոր գործում։ Համարյա բոլորը գործում։ Չնա տեսի հոսակալ։ Ես ոչ եմ ախոսում, բայց բանը։